Բացառիկ զարդեր երիտասարդ արվեստագետի ձեռքերով, մտքի թռիչք արվեստագետի նուրբ ճաշակ ու ձեռքերի հմուտ շարժում։ Ժամերի ընթացքում Տիգրանը պղնձյա մետաղալարերից յուրօրինակ զարդեր է ստեղծում։ Նկարչության նկատմամբ սերն ու երիտասարդության տարիների պրպտումները նրան կանգնեցրին հենց այս աշխատանքի ընտրության վրա։ Նկարչությունից հետո ոնց ասեմ, ախորժակը սպասվել էր։ Դրանից հետո արդեն որել շարունակեցի նկարչությունը մի քանի տարի հետո արդեն ես որոշեցի եկեցին կարծել, որ երևի շատ երբ որ չեն հավատա, որ 3000 հատ լուցկու հատիկով է 1500 հատն են ադամի փայտով։ Ես արկելից հետո որոշեցի ձերքի աշխատանքներ կատարել, այնպիսի աշխատանք հետո, որ Հայաստանում դժվար չէ։ Հաստ, բարակ, երկար ու կարճ Տիգրանը բոլոր տեսակի մետաղալարերով է աշխատում։ Կարևորագույն փուլը մշակումն է, ինչից հետո սկսվում է բուն աշխատանքը պղնձի հետ։ Յուրաքանչյուր գործից առաջ էլ նախ պատկերում է ու որոշում, ինչից ինչ է ստանալու։ Մեկ բան հստակ է որոշված, յուրաքանչյուր նկարից Տիգրանը մեկական օրինակ է պատրաստում։ Հասարակ պղնձալարերից եմ աշխատում տարբեր հաստություններ։ Ճիշտն ասած, այնպես չէ, որ մտածում եմ գումարի համար, եթե այդպես մտածեի, հենց սկզբից էլ կանայի ոսկերի չկսում, որ որոշել եմ այնպիսի բաներ սարքեմ, որ մեր հիմա գիտեմ մեր ազգանը հենց օրինակ Գյումրեցիները արվեստասեր մարդիկ լավ էլ կսիրեն էլ, այսպիսի աշխատանքները տեսնեն հաստատ կեդարկել իրենց։ Այնպիսի աշխատանք եմ որոշել ստեղծել, որ դրանից էլ ինչ-որ չափով ես հաջույք ստանամ, հանգստանամ, անտեղի ժամանակ չկորցնեմ էլի։ Արվեստագետին բնորոշ համեստությամբ Տիգրանն ասում է, հասցրել է շատերի սրտերը գրավել, իսկ դա միայն իր աշխատասիրության արդյունքն է։ Յուրաքանչյուր աշխատանքի մեջ Տիգրանը հոգի է դնում, կյանք ու կենդանություն տալով յուրաքանչյուր զարդին։ Սայտերով եմ հիմնական ծանոթացած, մի քիչ հետո էլ սկսել եմ ոնց ասեմ, ձեռքով փորձելով հասարակ բաներից արդեն սկսել եմ կամաց աշխատանքներ պարտասնել։ Հիմա վերջի աշխատանքներն արդեն ինչ-որ չափով լավ լուրջ է ստացվում, էլի։ Հիմա հասկացողն տեսնողները արդեն հաստատ կասեն։ Ամեն անգամ Տիգրանը նորն է որոնում, փորձելով առանձնահատկություն հաղորդել զարդերին։ Արվեստագետն անվերջ պրպտումների ու բացահայտումների մեջ է։ Միշտ էլ իշխանել աշխատեմ, էլի կուզեմ նոր ստեղծել, հա, նոր բաներով ավելի զարմացնեմ, էլի, մեր ծանոթ բարեկամներին, ոչ միայն, արդեն հնարավոր սայտերով էլ բոլոր հետևողներին, էլի, արդեն ասում եմ, որ լավ աշխատանքներ է, գեղեցիկ է, փորձում եմ միշտ նորը ստեղծել, այնպիսի աշխատանք, որ բոլորի ճաշակով լինի, էլ այդպես ասեմ։ Մաղլոջյան զարդեր, հենց այս ապրանքանիշով են ներկացված Տիգրանի ձեռքի բացառիկ աշխատանքները. ականջողեր, թևնոցներ, կախազարդեր, կրծքազարդեր, բնական քարերով ու առանց քարերի, Տիգրանը հետզհետե ավելացնում է ու թարմացնում զարդերի իր առաջարկը, որոնք տարբերվել ցանկացող անհատների համար են ստեղծված։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։